Մոտ 1 տարի առաջ մարտին Հայաստան ժամանած Իտալիայի դեսպանը հայտարարում է, Իտալիան պահպանում է հակամարտության կողմերին զենք չվաճառելու միջազգային կոնվենցիաները Ադրբեջանի, Հայաստանի եւ մյուս բոլոր երկրների հետ հարաբերություններում։ Դիվանագետը մեկնաբանում է Իտալիայից զենք գնելու վերաբերյալ Ադրբեջանի ակնարկները։ Իտալիան երբեք չի խախտում եվրոպական կոնվենցիաները եւ երբեք դեմ չի գնա դրանց, որպեսզի պատերազմական իրավիճակ չստեղծվի։ Հունիսին Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը պատժամիջոցներ էր սահմանել նախկին 14 եվրոպադգամավորների նկատմամբ նրանց արգելելով մտնել Եվրոպայի խորհրդի և ԵԽԽՎ շենքեր։ Պատճառը կոռուպցիոն բացահայտումներն են և անունների մեջ են նաև ԵԽԽՎ նախկին փոխնախագահ Իտալացի Լուկա Վոլոնտեի տվյալները։ Նա չի հրաժարվել Ադրբեջանի առաջարկած 2.5 միլիոն եվրո կաշառքից։ Բաքուն իտալացի պաշտոնյային օգտագործում էր Իտալիայի խորհրդարանում և ԵԽԽՎ-ում։ Իտալիայում նրա դեմ քրգործ է հարուցվել։ Ես անվերապահորեն հավատում եմ Իտալիայի արդարադատությանը, մեր դատական համակարգն անկախ է։ Հայաստան-Իտալիա հարաբերությունները նոր փուլում են Իտալիայի նախագահի Երևանյան այցից հետո։ Դեսպանն ընդգծում է, որ իտալացի գործարարները Հայաստանը դիտարկում են որպես եվրասիական շուկա մտնելու ճանապարհ։ Իտալական ներդրումներով էլ ապրիլին Հայաստանում կբացվի նոր գործարան, կարտադրեն կերամիկա եվրոպական ստանդարտներով։ Անի Ավետյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։